Հարավային Ասիան աշխարհի հնագույն քաղաքակրթության օջախներից է։ Հարավային Ասիայի պատմական դերը կապված է նաև բուդդայականության ծագման հետ։ Քրիստոսից առաջ 6-րդ դարում Հյուսիսային Հնդկաստանի թագաժառանգ Բուդդան ստեղծեց բուդդայականությունը համաշխարհային կրոններից մեկը։ 10-րդ դարում Հարավային Ասիայում տեղի ունեցավ մեկ այլ խոշոր իրադարձություն։ Պարսկաստանից և Աֆղանստանից տարածաշրջան թափանցեց իսլամը։ Հարավային Ասիայի ընդերքի հարստություններից առանձնանում են քարածուխը, երկաթի և մանգանի, քրոմի, տիտանի հանքաքարերը։ Հարավային Ասիայի մեծ մասում կլիման մերձհասարակածային է առատ տեղումներով։ Բնակչության թվով խոշորագույն տարածաշրջան է աշխարհում։ Հարավային Ասիայի երկրներն են Պակիստանը, Հնդկաստանը, Բութանը, Նեպալը, Բանգլադեշը և Շրիլանկան։ Հարավային Ասիան անգրագետների և թերսնվողների բացարձակ թվականակով ևս առաջին տարածաշրջանն է աշխարհում։ Հարավային Ասիայի երկրների տնտեսությունը, չնայած գալի առաջընթացին, մնում է թույլ զարգացած։ Խոշոր արդյունաբերական ներուժ ունեն միայն Հնդկաստանն ու Պակիստանը։ Գյուղատնտեսական կառուցվածքում գերակշռողը բուսաբուծությունն է։ Հարավային Ասիան աշխարհի առաջնատարն է թեյի, ոսպի, ջուտի, գետնանուշի, գարու, բրինձի, ցորենի, բամբակենու և այլ մշակաբույսերի համախառն բերքով։